որ շատերը երբ վատրամադրություն եք ունենում կամ մտածմունքների մեջ եք լինում, փորձում եք այդ պահին կամ մայրիկի կամ քույրիկի հետ կիսվել, որպեսզի թեթևանաք, ձեզ ավելի թեթև զգաք, եւ ես նույնպես հենց այդպիսի մարդ եմ, բայց մի օր երբ շատ վատրամադրություն ունեի, փորձեցի կիսվել մայրիկիս հետ, բայց ցավոք մայրիկս այդ պահին տանը չէր, ու պատկերացրեք, որ սենյակում այդ պահին ես ինձ շատ մենակ զգացի, և հենց այդ պահին նույնիսկ այն անշունչ առարկաները, որոնք որ անտարբերության են մատնված իմ կողմից, ինձ սկսեցին կենթանի թվալ, և ես փորձեցի այդ իրերի միջոցով իմ կապը ստեղծել իմ հոգու հետ, և այդ պահին սեղանին դրված էր թուղթ ու գրիչ, ես վերցրեցի թուղթ ու գրիչը և սկսեցի նկարել ու գրել ու նկարել, ու չեք պատկերացնի այդ պահին ինչքան էի ես թեթևանում ու հանգստանում, և ինչքան ուժգնությամբ էի սեղմում մատիտս, այնքան մեծ արագությամբ էի ես կարողանում իմ հոգու մեջ կատարված այդ վատ բոլոր մտքերը փոխանցել թղթին, ու պատկերացրեք, որ մինչև նկարելը ես ինձ զգում էի կարծես թե մի սպիտակ սենյակում, որտեղ անսահմանություն է տիրում ու ես միայնակ եմ իմ վատ մտքերի հետ, բայց պատկերացրեք, երբ սկսեցի ես վերցնել իմ ձեռքը թուղթս, գրիչս, մատիտները, ես արդեն նրանց նույնպես տեսա իմ շուրջը, և ինձ թվաց, որ այդ իրերի շնորհիվ ստեղծածս նույնպես իմ շուրջը գտնվում, և ասեմ, որ մարդու յուրաքանչյուր ստեղծած գործ իր հոգու ինքնակենսագրականն է, և հիմա ես երբ նայում եմ իմ նկարներին, ինձ թվում է, որ այդ նկարների միջոցով ես պատկերել եմ իմ ամբողջ կյանքի մեջ ապրած իմ բոլոր զգացմունքները և հույզերը, ու ինչ եմ ուզում խորհուրդալ և ասել, ուզում եմ ասել, որ պետք չէ վատ մտքերը սպանել հոգու մեջ, պետք է դրանք հանել մարմնի միջից, և դրանք փոխակերպելով էներգիա ինչ-որ մի լավ գործի մեջ դնել և ստանալ էլ ավելի մեծ էներգիա վի և ավելի դրական գործ։